Հայաստան իր դավանած արժեքներով ու ձգտումներով Եվրոպայի անբաժան մաս է կազմում։ Եվրամիության երկրների եւ Հայաստանի հասարակությունների միջև ամիջական շփումներն իրական գործընկերային հարաբերությունների հաստատման լավ նախադրյալներ կարող են ստեղծել տարբեր ոլորտներում։ Այս առումով Հայաստանը կարևորում է իր երկրի քաղաքացիների համար Եվրամիության մուտքի արտոնագրերի տրամադրման պարզեցման ուղղված գործընթացը։ Հայաստանն առհասարակ շատ ակտիվ է Եվրամիության ընդհանուր արտաքին եւ անվտանգության քաղաքականության առնչվող հարցերում։ Կարևոր քայլեր են ձեռնարկվել կոռուպցիայի դեմ պայքարի բնագավառում։ Իրավական դաշտը բարելավելու ուղղությամբ 2009-2010 թվականների ընթացքում նշանակալի զարգացումներ է տեղ ունեցել ինչպես Հայաստան-Եվրոմիություն հարաբերություններում, այնպես էլ Եվրոմիության շրջանակներում։ Մասնավորապես 2009 թվականի մայիսին Արևելյան գործընկերության մեկնարկով նոր հիմք դրվեց Հայաստան-Եվրոմիության համագործակցությունը որակական նոր մակարդակի բարձրացնելու համար։ Հայաստանի Հանրապետության անկախությունից ի վեր Եվրոպական ուղղությունը եւ Եվրոմիության հետ մերձեցումը մշտապես եղել է մեր երկրի արտաքին եւ ներքին քաղաքականության գերակայություններից։ Հայաստան առանձնատուկ ուշադրություն է դարձնում իր հարաբերությունների զարգացման ինչպես եվրոպական կառույցների, այնպես էլ եվրոպական երկրների հետ երկկողմ հիմունքներով։ Վերջին տարիների ընթացքում մեզ հաջողվել է իրականացնել լուրջ բարեփոխումներ, որոնք արժանացել են միջազգային տարբեր կառույցների հավանությանը։ Այսօր շատ կարևոր է նաև խորհրդանական դիվանագիտության դերը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը հանձնարարում է օրենսդրական բարեփոխումների իրականացմանը, որոնք միտված են եվրոպական եւ միջազգային չափանիշներին մեր երկրի օրենսդրության համապատասխանեցմանը։ Մենք խիստ կարևորում ենք խորհրդանական համագործակցության կայացումը թե երկկողմ եւ թե բազմակողմ ձևաչափերում եւ պատրաստ ենք համագործակցելու եվրոպական խորհրդարանի տարածաշրջանային բոլոր նախաձեռնություններում, որոնցից է նոր սկիզբ առնող Եվրանեստ խորհրդանական դիաժողովը։ Գովնակություն եմ հայտում Հայաստան-Եվրոմիություն խորհրդանական համագործակցության ներկա մակարդակից։ Այստեղ իր արդյունավետությամբ աչքի է ընկնում Հայաստան-Եվրոմիություն խորհրդանական համագործակցության հանձնաժողովը։ Կարծում եմ, որ հարավային Կովկասի երկրների միջև համագործակցությունը խթանելու եվրոպական միության պատրաստակամությունը կվերածվի գործուն քայլերի, ինչը մեծապես կնպաստի մեր տարածաշրջանում կայունության ու համերաշխ գոյակցության հաստատմանը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը կենսական կարևորություն ունի։ Խնդիրը լուծում ունի մասնավորապես ԵԱՀ Հելսինկի եզրափակիչ ակտում ամրագրված միջազգային իրավունքի տարածքային ամբողջականության, ազգերի ինքնորոշման եւ ուժիչ կիրառման սկզբունքների հիման վրա։ Ցավոք, Ադրբեջանը հավատարի մնալով իր որդեգրած ապակառուցողական քաղաքականությանը շարունակում է տարածաշրջանում իր նավթային գերշահույթի հաշվին սպառազինությունների մրցավազքը, խախտելով Եվրոպայում սովորական սպառազինությունների պայմանագրով սահմանված բոլոր նորմերը։ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարությունը չի դադարում մշտապես հանդես գալ ռազմատենչ հայտարարություններով, իր հասարակության մեջ ճշտամանք սերմանելով հայերի նկատմամբ։ Նույնիսկ տարածաշրջանային համագործակցության ուղված բանակցությունների շեմին Ադրբեջանը զերծ չի մնում ռազմական գործողությունների սպառանլիքների կիրառումից, ինչի վկայությունը վերջերս նրա կողմից ընդունված ռազմական դոկտրինը։ Սակայն ողջ տարածաշրջանի համար վտանգավոր գործերարկել որդեգրած Ադրբեջանի կեցվածքը մինչև օրս չի արժանացել որևէ գնահատականի միջազգային համապատասխան ատյանների կողմից։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը կարևոր է ինչպես տարածաշրջանային, այնպես էլ միջազգային համատեքստում։ Ցավոք, Թուրքիան ներկայումս պատրաստ չէ սկսած գործընթացը շարունակել առանց նախապայմանների, համաձայն Ցյուրիխու միջազգային բարձր միջնորդությամբ ստորագրված արձանագրությունների ոգուն, դրանով իսկ վերջ դնելով Եվրոպայի միակ փակ սահմանի գոյությանը։ Թուրքիան ավելի քան 1 տարի ոչ միայն առաջընթաց չգրանցեց այս գործընթացում, այլ հակառակը սկսեց առաջ քաշել նախապայմաններ, ինչը որևէ առնչություն չունի արձանագրություններում ամրագրված դրույթների հետ։ Հաշվի առնելով Թուրքիայի խորհրդարանում ողջամիտ ժամկետներում արձանագրությունների
վավերացման ուղղությամբ անհարկի ձգձգումները, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ետ կանչեց արձանագրությունները Հայաստանի խորհրդարանի օրակարգից, պահպանելով սակայն արձանագրությունների տակ դրված հայկական կողմի ստորագրությունը և դրանով իսկ հարգելով միջնորդների բարձր հեղինակությունը։ Մեր համոզմամբ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը մեծապես կնպաստի տարածաշրջանում անվտանգության և համագործակցության ամրապնդմանը։